Մեր կյանքը լի է գայթակղություններով։ Այն, ինչ սկսվում է որպես մեկանգամյա հաճույք, կարող է արագ վերածվել կախվածության։ Արագ սնունդ, անվերջանալի գնումներ, ժամերով էկրանի առջև նստելը կամ ալկոհոլը՝ սրանք բոլորը վնասակար սովորություններ են, որոնք կամաց-կամաց քայքայում են մեր առողջությունը։ Տեսեք տարբերությունը չծխող և ծխող մարդու թոքերի միջև։ Ծխելը պարզապես վատ սովորություն չէ, այն թոքերի քաղցկեղի հիմնական պատճառն է։ Յուրաքանչյուր գլանակ վնասում է ձեր շնչառական համակարգը և ազդում ձեր աչքերի ու մաշկի վիճակի վրա։ Ալկոհոլի չարաշահումը նույնպես հարվածում է ձեր կարևոր օրգաններին, թուլացնելով օրգանիզմի դիմադրողականությունը։ Վնասակար սովորությունները դռներ են բացում հիվանդությունների համար։ Քաղցկեղային բջիջները և տարատեսակ վիրուսները հեշտությամբ հարձակվում են թույլ իմունիտետ ունեցող մարմնի վրա։ Մեր ներքին օրգանները խեղդվում են տոքսինների մեջ, երբ մենք անտեսում ենք առողջ ապրելակերպը։ Եթե չեք կարողանում միանգամից հրաժարվել վատ սովորություններից, փորձեք գոնե նվազեցնել վնասը։ Օրինակ, կրճատեք շաքարի և աղի օգտագործումը, շատ շարժվեք, զբաղվեք սպորտով և ապահովեք առողջ քուն։ Եթե չեք կարողանում թողնել ծխելը, անցեք ավելի քիչ վնասակար այլընտրանքների, որոնք չեն այրվում և ավելի քիչ տոքսիններ են արտադրում։ Առողջ ապրելակերպի կանոնները պարզ են՝ ոչ թմրանյութերին, ոչ ալկոհոլին, ավելի շատ շարժում և ճիշտ սննդակարգ։ Մաքուր օդը և բարձր տրամադրությունը ձեր լավագույն դաշնակիցներն են։ Հիշեք, ձեր առողջությունը ձեր ձեռքերում է, սկսեք փոփոխություն հենց այսօր։